Tepjan Bari Bareko. Շատ ուրախ եմ, Տաթևյան, հիմա կծանոթանանք, կզրուցենք։ Ահա։ Արդեն միացրել եմ, հա, կարծեսը, ահա, վսյո։ Դե գնացինք երեխեք ջան, բարի գալուստ մեր սիրելի նորեկներին, online business project, Faber-Lic-ան հետ։ Այսօր բացահայտելու ենք ամեն ինչ Faber-Lic ընկերության մասին և ծանոթանալու ենք մեր ընկերության հնարավորությունների հետ։ Նախ ծանոթանանք, հա, ես Անին Ալբանդյանն եմ, տնորեն ընկերությունում, ձեր բոլորի ավագ օգնականն եմ, ու տնորեն ես ոչ թե ձեր ղեկավարն եմ, այլ դա ստատուս է ընկերությունում, ես ձեր գործընկերուհին եմ, ձեր ավագ օգնականը, ես 3 բալիկների մայրիկ եմ, 3 տղա բալիկ ունեմ փոքր, Եվ նաև արդեն 3 տարի է համատեղում եմ բալիկներս խնամքը բիզնես վարելու հետ։ Այստեղ իմ կոնտակտներն են, խնդրեմ մեր նորեկները, ում հետ ես չեմ ծանոթացել, կարող եք իմ կոնտակտներով ինձ Telegram-ում, Viber-ում գտնել գրել, որտեղով որ ձեզ հարմար կլինի, սիրով նաև ձեզ հետ կծանոթանամ, և կկիսվեմ իմ փորձով ձեզ հետ։ Անցնենք առաջ։ Աղջիկներ, եթե ընթացքում հարցեր կլինեն, կարող եք միացնել ձեր միկրոֆոնները, ասենք տվյալ սլայդի շուրջ և հարցեր տալ, եկեք հասկանանք ինչ է իրենից ներկայացնում ներկայություն 30 և ավել երկրներում, ովքեր չգիտեն, ընկերությունը ռուսական է, ունի շատ լայն ապրանքատեսականի, կտրտվում է, անջատվում է, հա, ձեր ձենը չի լսվում, Դա, սեպական բիզնես զրոյից էստեղ կայլի է սկսել առանց ռիսկերի և ներդրումների և առանց տանից դուրս գալու ցանկացած ժամանակ։ Եվ մեզ մոտ ամեն ինչ ավտոմատացված է աղջիկներ ապրանքի ընդունումից մինչև ձեր գործունեության մասին մանրամասն հաշվետվություններ։ Ինձ հետաքրքիր է, ու կգրեք ես կնայեմ, ովքեր ընդհանրապես ծանոթ են մեր ընկերությանը, բոլոր ծանոթ են համ նորեկները, այսինքն Եկեք հասկանանք, ով է մեր ընկերության նախագահը, հասարակական էկոլոգիական կազմակերպության հիմնադիր, Ալեքսեյ Նիչայևն է, չգիտեմ, բարության մի հատ կերպար, մինչև այսօր նա նախաձեռնությամբ տնկվել ավելի քան 10 միլիոն ծառ, ապագա ձեռնարկատերերի համար նախատեսված ծրագրի հիմնադիր, տեղեկություններով, նաև ինչպես գիտեք, մեր ընկերությունը այս վիրուսային շրջանում, մեր նախագահը ընկերության 1.5 միլիոն ուրեմն հակաբակտերիալ միջոցների արտադրություն, մեր ընկերությունը 1.5 միլիոն հատ նվիրեցին Ռուսաստանի առողջապահության այդ ոլորդին և մեր ընկերությունը ռուսական ընկերությունների մեջ երորդն է, իր կազմակերպած բարեգործական ուրեմն քայլերով այս տվյալ այս խնդրի հետ կապված, կորոնավիրուսի հետ կապված, այնպես որ շատ մարդասիրական, շատ բարի մենք նախագահ ունենք, ընկերությունն էլ նրա նման է, ինչ են մարդիկ վստահում Faber-Lic ընկերությանը, Faber-Lic ընկերությունը ունի որակի կառավարման կենդանիների վրա, սա շատ կարևոր հանգամանք է, համապատասխան արտադրողական փորձ ունի և էկոլոգիապես մաքուր առանց քիմիկատների արտադրանք աղջիկներ։ Սա մեր գործարանն է, մենք ունենք սեփական արտադրություն և իր սեփական գործարան ունի ընկերությունը Մոսկվայի կենտրոնում հենց, որը հագեցած է ամենաառաջատար և էկոլոգիական սարքավորումներով, ապրանքների գները մատչելի են, որակը համապատասխանում է միջազգային բոլոր ստանդարտներին, մեր ապրանքները խանութներում չեն վաճառվում, երկու պատճառով, որպիսի չկեղծվեն և չթանկացնեն, տարեկան թողարկվում է 300 միլիոն հատ ապրանք,
Nu, hima aveli șat de arta drvum, sam poker hin slide. Eva semzes, hence drano vetar bergum, tansain in gerutuna, al hanut nerit, vorofetev, in gerutunit, gale gnela pranca, an michapes, arant, vorofet tokos, avel kumar vicharelu. Իս քանութներից երբ որ մենք գնումներ ենք կատարում, մի քանի անգամ արդեն իսկ գինը բարձրացրած ապրանքներ են գնում սիրելիներս, պլյուս չգիտենք, արդյոք դա կեղծված է, թե ոչ։ Մեր ընկերության հետ աշխատում են համաշխարհային մասնագետներ, որոնք տեսեք, օրինակ ֆրանսիացի պարֆումերներ Պիեր Բուրտոն, Տոմա Ֆոնտեն, Բերտրամ Ֆյուշեֆուր, Դելֆին Լեբո, գուցե այս անուններից ես ոչինչ չասեմ սիրելիներս, բայց ասեմ ձեզ, հայտնի աշխարհահռչակ պարֆումերներն, ովքեր մասնակցել են շատ հայտնի, այնտեղ Հյուգո Բոս, չգիտեմ տարբեր էլի, հիմա չեմ կարող հիշել, բայց նմանատիպ բույրերի ստեղծմանը, եւ նրանք նաեւ մասնակցում են մեր պարֆումերիայի արտադրմանը։ Ասեմ ձեզ, լավ, այդ խոսենք ապրանքատեսականու հետ կապված բաժնում, նաև մեզ հետ համագործակցում են դիզայներներ Ալեքսանդր Ռոգովը, երևի իրենք իմանան մեր մանավանդ երիտասարդը, ասենք աղջիկները, Ալյոնա Ախմադուլինան, Վալենտին Յուդաշկինը, հայտնի դիզայներներ, որոնք արտադրում են Ֆաբերլիկ ընկերության, այսինքն մասնակցում են ուրեմն դիզայնի և արտադրմանը։ Ընկերությունն արտադրում է ամեն ինչ, աղջիկներ ջան, բացի սննդից։ Մեր կյանքն ավելի հարմարավետ, առողջ, գեղեցիկ դառնալու համար։ Թթվածնային կոսմետիկան։ Այս շատերը, չէ, ովքեր գալիս են ընկերություն, մանավանդ մեր նորեկները, ասելով Ֆաբերլիկ, պատկերացնում են մի երկու տեսակի ապրանք, բայց ասեմ ձեզ, Ֆաբերլիկ ընկերությունում տեսեք ինչքան ապրանքներ կան, ու դեռ այստեղ բոլորը թվարկված չեն, մազերի մարմնի խնամք, օծանելիք, մանկական խնամք 0+ եւ կոսմետիկա հղիների համար, ամեն ինչ, այնտեղ նաեւ ունենք զուգագուլպաներ, չգիտեմ, հատուկ հագուստ եւ այլն, տան մաքրության միջոցներ, հագուստ, պայուսակ, կոշիկներ, ներքնասկեզ, մանկականից սկսած մինչեւ մեծերի համար նախատեսված եւ այլ ապրանքատեսականի։ Ահա, այնտեղ ներկայացված է շատ փոքրիկ մասը։ Երեխեք ջան, ու միկրոֆոնն անջատ եք էլի հոգնեցի գոռալով խոսելուց։ Այնտեղ միկրոֆոնի նշան կա, վրան սեղմեք կանջատվի։ Ուրեմն տեսեք, այստեղ ներկայացած է մեր ապրանքատեսականու ամենափոքր մասը, այստեղ տան մաքրության միջոցները, խնամքը, դեկորատիվ կոսմետիկա, օծանելիքներ, առողջություն բաժին, այստեղ ներկայացած է ուրեմն նիհարելու, կարելի ասել, միջոցները, հիմա այդ շարքը հավելվել է եւ ես ձեզ ցույց կտամ վերջում այդ բաժինը մեր անձնական կաբինետում, մենք ունենք նաեւ սպասք շատ գեղեցիկ, հագուստ եւ այլն։ Սա մեր առողջության բաժինն է, սիրելնես խորդ կտամ, որ ովքեր որ չեն ուսումնասիրել, անպայման ուսումնասիրեք, որովհետև այստեղ կգտնեք օմեգայից սկսած մինչև կոենզիմ, այն ամենը, ինչ որ ձեզ անհրաժեշտ է, ինչ որ անհրաժեշտ է ձեր առողջությանը, եթե ունեք իմունիտետի խնդիր, ահա այստեղ իմբիրով ըմպելիքներ, ալոե, որը ևս իմունիտետը բարձրացնում, ժիվիցա, ժիվիցան, իմ ընտանիքի մեր փրկիչն է ժիվիցան, ես արդեն 2 տարի է գրիպ չեմ հիվանդանում, շնորհիվ ժիվիցայի, եւ ձեզ էլ խորդ կտամ, անպայման էներգիայի պակաս, նյարդ դարվածություն եւ այլն, կարող եք կոենզիմ Q10 օգտագործել, կար խոսել, խորդ կտամ, բոլորից հերթով փորձեք, հաստատ գող կլինի։ Այստեղ մենք ունենք նաև թեյեր, բալզամներ, ուրեմն շատ որակով թեյեր են, ասեմ ձեզ, թեյերը եթե մետաքսի այսպիսի ուրեմն փաթեթների մեջ են, ուրեմն իրոք իրենք որակյալ են, որտեւ ես այս ոլորտում աշխատել եմ եւ տարբերում եմ շատ լավ, այստեղ թափանցիկ է տուփը, փաթեթը, եւ շատ լավ երևում է, թե մեջը ինչ է լցրած, թեյը, թեյի թափոններ են։ Այստեղ մենք ունենք առողջության բաժին, որը, օյ, գնայք, նիհարելու բաժին, որը տեսեք, ուրեմն, այստեղ հերթականությամբ դրված են այն բոլոր
habere, voronk hertov petk e khmel niharelu hamar. Եվ տեսեք, մենք նաև այս բաժնում ունենք նորույթ, որը այստեղ ներկայացված չի ճիշտ է, մենք ունենք նոր wellness շարք, որի մասին ես ավելի մանրամասն կխոսեմ վերջում. Մենք ունենք օրթոպեդիկ բաժին, այստեղ բարձր տարբեր մասաժի, օրինակ մագնիսական այս սուճոք հավաքածուն, տեսնում եք ձեռքի մեջ, որ պտտում է կլոր, շատ բոլոր ուրեմն կետերով մերսում է իրականացնում և աշխատում է բոլոր օրգանների վրա, ինչպես գիտեք, մեր վերջույթների ծայրերում տեղակայված են նաև մեր օրգանները բոլոր, Եվ այսպես մերսում ենք, մենք հատուկ մագնիսական այս գնդակների շնորհիվ։ Առողջ քուն բարձը, որի մեջ գրեչկայի թեփուկներ են, մի խոսքով շատ-շատ լավ բաժին է։ Հիմա եկեք խոսենք Հայաստանում զարգացող մեր պրոյեկտի մասին, որի հիմնադիրն է արդեն էլիտար տնօրեն Քնարիկ Խաչատրյանը։ Պրոյեկտը 2016 թվականին է ստեղծվել, մայիս ամսին, պրոյեկտում կանգրանցված աղջիկներ, 10,000, արդեն 20,000-ից ավել կանայք և աղջիկներ, մարդիկ, ովքեր վստահում են մեզ, և մեր բիզնեսում եկամուտ է ստանում 500-ից ավել կանայք, աղջիկներ, ովքեր ընտրել են մեզ հետ բիզնես համագործակցությունը։ Ֆաբերլիկի հետ համագործակցության տեսակներն են, առաջինը խնայողություն, երկրորդը կողմնակի եկամուտ, օգտվեք ձեզ համար և խորհուրդվեք ձեր ընկերներին և ծանոթներին, և երրորդը ստեղծեք ձեր սեփական գործը, ստեղծեք բիզնես պարտնյորների թիմ։ Այս երեք տարբերակ ունենք մենք համագործակցության, հիմա եկեք խոսենք յուրաքանչյուրի մասին։ Եկ գրանցում եք որպես հաճախորդ, այսինքն ընտրում եք առաջին տարբերակը, այժմ դուք ունեք ձեր սեփական ինտերնետ օնլայն խանութը, ձեր անձնական նոմերով և գաղտնաբառով։ Մշտական զեղչի հնարավորություն 20-ից 26%, այս պահին ունեք նվեր առաջին պատվերի դիմաց, մեկնարկային ծրագիրն անցնելու հնարավորություն, Ֆաբերլի կլուբի մասնակցություն և սպառավաճառքներ։ Ահա, մեր նորեկների համար հատուկ յուրաքանչյուր 21 օրում եք, մեր ընկերությունը նոր նվերների շքերթ է անում, և ասեմ մեր նորեկները այս կատալոգի ուղակի շահել են, որտև այս կատալոգի բոլոր լիդերները, բոլոր գործընկերները միաբերան ասացին Երանի, թե մենք էլ լինեինք նորեկ, որովհետև հրաշք աղջիկներ մեր նոր իտալական շարքի ուրեմն շրթներքն է լինելու նվեր, տուշը և այս կազմիցիչկան հայրեն ասաց հարդարապայուսակը։ Եվ տեսեք ինչ պայմաններով կարող ենք ստանալ այս նվերները, ուրեմն մինչև ապրիլի 26-ը, քանի որ մեր կատալոգը գործող ավարտվում է ապրիլի 26-ին, ամսի 6-ին սկսվել է, ամսի 26-ին ավարտվում է։ Մենք կատարում ենք ընկերությունից 15,290 դրամի գնում, որը զեղչվելու է 20%, այսինքն մենք վճարելու ենք 12,300 դրամ, և այս 3 հրաշք ուրեմն ապրանքները հաջորդ կատալոգի ժամանակ, այսինքն սկսած ապրիլի 27-ից, մենք կարող ենք կազմակերպել մեր հերթական թեկուզ մինիմալ գնումը 9,650 դրամ, և ստանալ այս 3 նվերը 10 դրամով մեր գնումի հերթական հաջորդ գնումի հետ։ Եկեք հասկանանք ինչ արժեն այս ապրանքները, միասին վերցրած արժեն 12,000 դրամ, և եթե այսինքն պատկերացրեք, մենք կատարում ենք 12,000 դրամի գնում, և վերցնում ենք 12,000 դրամ արժողությամբ նվեր 10 դրամով։ Ինչ ենք անում ենք, ուղակի փոխում ենք մեր խանութը, մեր առօրյա գնումները կամ այն ամենը, ինչ որ առաջարկում է մեր ընկերությունը, որտեղ տեսեք, մենք կարող ասենք առօրյա գնումներ, օրինակ մտածենք մի երկու բանի մասին, որոնք մենք գնում ենք խանութներից, բայց գուցե մենք նայենք ընկերության ապրանքատեսականին և այնքան օգտակար բաներ գտնենք մեզ համար, ապրանքներ, որ մենք ոչ միայն փոխարինենք մեր առօրյա սովորական գնումները, այլ նաև շատ-շատ նոր ապրանքներ բացահայտենք մեր ընկերության շնորհիվ, ինչը շատ կարևոր է մեր կենցաղում և շատ անհրաժեշտ են մեզ, որոնց մասին գուցե չենք մտածել, որ կարելի է ունենալ։ Տեսեք, ուրեմն շրթներկը խոնավեցնող է և հետաքրքիր առանձնահատկություն ունի այս շրթներկը, այն
Vrea, dar pe ce vorbim? Este mai simplu ca o vrea și atât și ce vorbim, însor, sens, fonța să Tuncneri cu nini, șat gherețică din nou, mi-a zulvum e care le asel, tușă șat la vier care ați nou, e hătați nou, e ca smicicica, șat compacte, șat meci, ai singur ca ele ne-ai avut în el, pai să chimeci, e să se rămân tanet, dar vei face. Din nou, din, asta ce am uzum pachel slidere. Եթե հարցեր կունենա, կարող է գրել, սիրով կպատասխանեմ։ Հաջորդը մեր նորեկները կարող են օգտվել մեր մեկնարկային ծրագրից։ Ինչ է նշանակում մեկնարկային ծրագիր։ Յուրաքանչյուր նորեկ, ով գալիս է ընկերություն, կատարում է վերնշված նորվորնացի առաջին իր գնումը, անցնում է մեկնարկային ծրագրի առաջին քայլը, այսինքն ստանում է նորեկի նվերը։ Հաջորդ կատալոգից սկսած մեր նորեկը կարող է կատարել իր առաջին մինիմալ գնումը եւ ստանալ իր նվերը, այնուհետեւ լրացնելով մինչեւ կատալոգի ավարտը իր գնումները մինչեւ 22500 դրամի, այսինքն տեսեք, այնտեղ 9650 դրամի արեցինք, ստացանք մեր նվերը, այնտեղ ինչքան է մնում։ Nu, մոտավորապես մի 13000 դրամ, հա, երևի 13000 դրամի էլ օրինակ միջև կատալոգի ավարտը արեց գնումներ եւ հաջորդ կատալոգի ժամանակ ստանում է այս հրաշալի 3 օծանելիքը, որոնք ասեմ, յուրաքանչյուրը արժեն 3500 դրամ մոտավորապես, բայց դուք ձեռք եք վերելու 3-ը միասին 2700 դրամով։ Այսինքն, եւ այսպես ամեն կատալոգում անում ենք ֆիքսված գնումներ, այսինքն կամ 22500 դրամ, որը նաև զեղչվում է 20%, այսինքն վճարելու ենք 18000 դրամ։ Եվ հաջորդ կատալոգում ստանալու ենք հերթական հավաքածուները։ Մյուս կատալոգում այս ուրեմն տան մաքրության հրաշք միջոցներ, օրինակ լվացքի փոշին եւ լաքահանիչը, հետո մեր հրաշք կրեմները, միջոցները, խնամքի, հետո դեկորատիվ կոսմետիկա, հետո տան մաքրության ամբողջ մի շարք 6-րդ քայլում, հետո մեր հրաշք էքսպերտ ուրեմն շարքի այս սալոնային խնամքը, որը ուրեմն տան պայմաններում պիլինգ է, ասեմ շատ շքեղ խնամք է եւ շատ արդյունավետ, մյուսը մեր ոսկեգույն շքեղ հավաքածուն, դեկորատիվ կոսմետիկա եւ վերջինը մեր լոգանքի գելերը, այսինքն օծանելիքի հոտը ունեն ու շատ-շատ լավն են։ Եվ կարելի է նաև կատարել քայլը մյուս պայմանը 4990 դրամով, եւ այս դեպքում եւս օգտվել 20% զեղչից, պլյուս օրինակ 3 օծանելիքը ստանալ 900 դրամով։ Եվ այդպես հերթական բոլոր քայլերը։ Տեսեք, կարճիկներ, քայլերը կարելի անել մաս-մաս, այսինքն մեկ կատալոգի ընթացքում կարելի անել 2 անգամ, 3 անգամ գնումներ, ամենակարևորը, որ մինչև կատալոգի ավարտը այդ գնումները վճարվեն, այսինքն դուք ունենաք լիարժեք անցած քայլ, վճարված քայլ։ Եթե մի կատալոգ մենք քայլը բաց ենք թողնում, հաջորդ կատալոգում այլևս չեն կարող վերականգնել քայլը, ոնց որ ուշադիր եղեք։ Եվ խորհուրդ կտամ, որ տեսեք, սա պարտադիր ծրագիր չի, բայց իհարկե ես խորհուրդ կտամ ինքս, որ մասնակցեք, որովհետև շատ-շատ հաճելի է, երբ որ քո գնումների դիմաց ստանում ես այսքան շահավետ հետաքրքիր հավաքածուներ։ Հաջորդ առավելությունը մեր հաճախորդների համար Faberlic Club կուտակային ծրագիրն է։ Faberlic Club-ը ինչ է իրենց ներկայացնում, եթե դուք մշտական հաճախորդ եք դառնում ընկերությունում, ինչը շատ հնարավոր է եւ շատ կանխատեսելի, դուք շարունակական ուրեմն կատարում եք պատվերներ եւ մնում եք հավատարիմ ձեր ընկերությանը, ապա ձեր գնումների բալերը հավաքվում են Faberlic Club-ում, եւ այստեղ ձեր կաբինետում փոքրիկ դրամապանակի նշան կա, եթե ուշադիր կլինեք, այնտեղ կլինեն ձեր հավաքված բոնուսները, եւ ինչ ենք անում, մենք այդ բոնուսները կարողանում ենք փոխարինել տարբեր ապրանքների հետ, փոխանակել։ Օրինակ, սկսվում է 5 բոնուսից, այնտեղ 5 բոնուս, 10 բոնուս,
Եվ իհարկե ամեն բոնուսի հետ այնտեղ ապրանքները ավելի թանկարժեք են լինում։ Օրինակ ես կարողացել եմ այնտեղ վերցնել տրինաժորներ տարբեր, սպասք եմ վերցել, կներեք, մի խոսքով շատ-շատ թանկարժեք բաներ։ Կներեք, երեխեք ջան։ Faberli Club-ի մասին էլ ավելացնեմ, որ բոնուսներից օգտվելու համար մենք անում ենք մինիմալ գնումներ 9650 դրամ, եւ եթե մենք մի կատալոգ ընդհանրապես գնումներ չենք անում, մեր նախորդ կատալոգում կատարած գնումները ուղղակի զրոյանում են։ Այնպես որ շատ ավելի շահավետ է, որ կատարենք ամեն կատալոգում գնումներ, ցանկացած չափի գնումներ, եթե կատարեք անգամ, ձեր բոնուսները կպահպանվեն եւ այն ինչ որ գնել եք նաեւ կապելանան ձեր բոնուսներին։ Մենք ունենք նաև VIP ծրագիր եւ կուզեմ նաև այս կատալոգի նորեկներին ասել, որ դուք դեռ ունեք հնարավորություն, իհարկե այստեղ հիմա չեմ կարող ցույց տալ ինչ կարող եք շահել, այսինքն 10 դրամով նվեր ստանալ, բայց հեսա ցույց կտամ ձեզ։ Ուրեմն ինչ է իրենց ներկայացնում VIP հաճախորդը։ Հաջորդ կատալոգի ուրեմն նախ ինչ է նշանակում կատալոգի ընթացքում, այսինքն 21 օրվա ընթացքում կատարում եք 100 անձնական բալի ուրեմն գնումներ։ Հաջորդ կատալոգի գնումների ժամանակ պրոմո դաշտում դարձնում եք ապրանք 70% զեղչով, 50% զեղչ 10 փորձանմուշի համար, 50% զեղչ 10 կատալոգի համար, փոխում են կարգավորումները եւ ընկերությունը մեր անվտանգանում է գրանցումներ, նաև մեր հաշվին նստում է 3% եկամուտ, որը կազմում է 1716 դրամ, ոչ տեսականու համար ստանում ենք 26% զեղչ եւ մեկնարկային ծրագրի քայլերը անցնում ենք, նվերներ ստանում ենք 900 դրամով։ Եվ այն օրենքներ, ովքեր այս ընդհանրապես խորհրդատուները, բոլոր խորհրդատուները, ովքեր այս կատալոգում կկարողանան ինչև կատալոգի ավարտը պահել իրեն, կատարել 100 անձնական բալի գնումներ, կարող են ինչև 13-րդ կատալոգը պահել, այսինքն ամեն կատալոգում անել 100 անձնական բալի գնում եւ ստանալ 10 դրամով նվեր մեր հրաշք մուլտիխոհարարը, որը այստեղ նկարը չկա, բայց ես հեսա ձեզ ցույց կտամ վերջում, հա, միած կհիշացնեք։ Ինքը ուրեմն առանց տապակելու կարելի տարբեր ուտեստներ սարքել, շատ հարմար խոհանոցում անփոխարինելի մի պարագայ է, ապրանք է, որը ընկերությունը ձեզ կնվիրի 10 դրամով։ Միջալյոց ես մասնակցել եմ նախորդ ակցիային 100 բալի VIP ծրագրի եւ 10 դրամով շուտով կստանամ ին ոսկյա փոշեկուլը, այնպես որ աղջիկներ կարող եք մասնակցել։ Հաջորդը մենք կարող ենք կատարել նաև 50 բալ անձնական գնումի բալի գնում, սա եւս շատ շահավետ է, ես ինքս անում եմ ամեն կատալոգում անձնական 50 բալ, մենք ստանում ենք 26% զեղչ, 20%-ի փոխարեն, խմբակային միավորներից գոյացող աշխատավարձը նստում եմ Faberlic-ի հաշվին, Faberlic Club-ից կարողանում ենք վերցնել 5 ապրանք 10 դրամով, այն ինչի մասին խոսում ենք, այնտեղ այսինքն մտած բոնուսով 5 ապրանք կարող եք վերցնել, կամ 10 ապրանք 5 բոնուսով, նայած ոնց կուզեք։ Մեկնարկային ծրագրի փաթեթներ ստանում ենք 900 դրամով, ավելի շատ ակցիաներ ենք ունենում պրոմո դաշտում եւ կարելի 50 բալ անել մի քանի պատվերների միջոցով, այսինքն ոչ մի անգամից նույնը 100 բալը։ Հայաստանում գործում է 145 եւ ավել գրասենյակ, գրասենյակների աշխատակիցները մեզ հետ ընդհանուր ոչ մի կապ չունեն, մենք նրանք ուղակի մեզ համար ապրանքի հանձնման կետեր են, եւ մի շատ լավ նորություն ասեմ, բացի Երևանից, որտեղ գործում է անվճար տուն առաքում, հիմա անվճար է գործում, եթե մենք մեր պատվերներ անում ենք Կիևյան 7 հասցեով, մեր ուրեմն աստավնիկ Նարի Խաչատրյանի գրասենյակով, անվճար մեր պատվերները առաքում են տուն։ Իսկ վերջերս մոտ մի շաբաթվա մեջ նաև ընկերությունը մցրել է ուրեմն հասցեով առաքում դեպի շրջաններ, ինչպես է իրականացվում դա, ուրեմն բոլոր կապչունի որտեղ է գտնվում, այսինքն ինչքան հեռու է շրջանը, բոլոր վայրերում առաքում արժի 600 դրամ, նույնիսկ Ղարաբաղ եւ այլն, եւ
ըստ կրկին ուրեմն ընտրում ենք հասցե, մեր պատվերն ենք անում եւ օգտվում ենք հասցեով առաքման հնարավորությունից։ Կներեք, հա եւ Skype-ը մանում։ Skype-ը մանում։ Քո համարին։ Դաս ինչքան է լինում։ Ha, ha, it's so, Կներեք, երեխեք ջան։ Տակ, ուրեմն, իսկ այսպիսի մի բան էլ կա, եթե ձեր ուրեմն բնակության վայրը գտնվում է, օրինակ, գյուղում, տվյալ շրջանի գյուղում, մենք եվս գյուղերել ենք, այսինքն ոչ թե գյուղ ենք առաքում, այլ քաղաք, եթե դուք ունեք ընտեղ բարեկամ ծանոթ, առաքում կազմակերպում ենք տվյալ մարդու հասցեով, ընտեղ համապատասխան ձեր նաստավնիկները ձեզ կասեն արդեն կարգը ինչպես է դարվում։ Եվ հաջորդ համագործակցության տարբերակը կողմնակի եկամուտն է, վաճառքը։ Այս դեպքում դուք կրկին դառնում եք ինքներդ ձեր հաճախորդը եւ խորհուրդ եք տալիս ծանոթներին, բարեկամներին, ցույց ենք տալիս կատալոգը, պատվիրում ենք նորից online մեր online կաբինետից։ Ովքեր որ հետաքրքրված են վաճառքով, վաճառքը ասեմ, իրենց ենթադրում է արագ եկամուտ, վաճառեցիր, ստացար եկամուտ, այստեղ շատ մեծ եկամուտներ չեն կարող ակնկալել, որտեղ մենակով շատ դժվար է անել, օրինակ 1 միլիոն, 2, 3 միլիոնի ապրանքաշրջանի առություն, որտեղ մենք այդքան, ինչքան էլ փորձեք 21 օրում կամ չիտեմ 1 ամսում, այդքան շատ դժվար է ապրանքաշրջանի առություն անել, իսկ մենք ավելի հեշտ ենք անում այդ ապրանքաշրջանի առությունը 1 միլիոնի, 2, 3 միլիոնի, երբ որ անում ենք ոչ միայնակ, այլ կազմակերպում ենք դա թիմով։ Եվ մյուս տարբերակը արդեն ասացին, բիզնես ընկերությունում հիմնված անձնական գնումների վրա։ Հիմա նորից հարց կառաջանա ձեզ մոտ. Պետք է արդյոք իմանալ վաճառել։ Օգտվեք ապրանքատեսականուց եւ ստացեք հաճույք։ Ինքներդ դարձեք ձեր լավագույն հաճախորդը, պատմեք ուրիշներին այս հարմարավետ տարբերակի մասին, նրանք կցանկանան գնել եւ օգտվել։ Այսինքն աղջիկներ ջան, ոչ մեկ վաճառք չի բացառում, կարելի է վաճառել, բայց եթե կարելի է այստեղ ավելի շատ եկամուտներ ունենալ ոչ մի անգամից, իհարկե ժամանակի ընթացքում, բայց կարելի է ունենալ աճող եկամուտներ, բնականաբար ավելի ցանկալի է դա։ Իսկ վաճառել այսպես թե այնպես քեզանից անկախ երբեմն ստացվում է, երբ որ համագործակցում ես ընկերության հետ։ Հավելյալ եկամուտը մեզ մոտ, ինչպես է ստացվում։ Խորհրդատու եկամուտները կախված են իր որակավորման աստիճանից ըստ մարքեթինգ պլանի և կազմվում է ընկերության կողմից վարձատրություն 3-ից 23%, ծավալային ձեռք տարեկան 19 անգամ, թիմային աշխատանքի և կազմակերպած ապրանքաշրջանառության դիմաց, մեկնարկային ծրագրի և կուտակային ծրագրի մասնակցությունից, այսինքն երբ որ մենք մասնակցում ենք մեկնարկային ծրագրին, Faberli կլուբին, չէ, այստեղ եւս մենք ունենում ենք եկամուտ, որտեղ շատ-շատ մատչելի ենք գնում ապրանքները, թե ովքեր էլ որ վաճառում են, այնտեղից եւս ունենում են եկամուտ։ Հիմա եկեք հասկանանք, ինչ է նշանակում վարձատրություն թիմային ապրանքաշրջանի առությունից։ Տեսեք, ընկերությունն է, արտադրում է ապրանք, ապրանքը վաճառվում է ոչ թե խանութներում, այլ անհատ խորհրդատուների միջոցով, այսինքն մեր միջոցով, եւ մենք կարող ենք ոչ թե ապրանքը անմիջապես վաճառել, այսինքն ուղիղ ձևով վաճառել, այլ մենք կարող ենք հրավիրել մարդուն մեր թիմ, ով կունենա online խանութ, ինչպես որ մենք ունենք, ինքը կկատարի իր գնումները իր սեփական online խանութից, շատ հարմարավետ, առանց տանից դուրս գալու, եւ ինքն էլ կհրավիրի իր ծանոթին, ով կանի online գնումներ, իր ծանոթը կհրավիրի իր ծանոթին, եւ այս ձեւով մենք կկազմակերպենք թիմային ապրանքաշրջանառություն, այսինքն ապրանքաշրջանառություն մեր online խանութում, եւ ընկերությունը մեզ կվարձատրի նրա համար, որ մենք կազմակերպել ենք այդ ապրանքաշրջանառությունը, հրավիրել ենք մեր ընկերներին, ովքեր իրենք էլ հրավիրել են իրենց հերթին, իրենց ընկերներին։ Տեսեք, սա մեր մարքեթինգ պլանն է, այսինքն այն բալերը, այն եկամուտները, որոնք ձևավորվում են մեր թիմային ապրանքաշրջանառությունից։ Այստեղ սկսվում է եկամուտը 100 բալից,
Եվ 3000 բալը տնօրենի ստատուսն է, այստեղ 250-ից 420 000 դրամ եկամուտ, 23%, եւ գումարները օրինական ձևով փոխանցվում են Converse Bank-ով, երբ որ դուք ընկերության հետ կնքում եք պայմանագիր, դառնում եք անհատ ձեռներեց, ինչպես որ ես եմ դա արել, եւ 21 օրում եք ստանում եք եկամուտ ընկերությունից ձեր կազմակերպած գնումների, թիմային գնումների դիմաց։ Եկեք հասկանանք մարքեթինգ պլանի հիմնական դրույթները։ Նախ մենք ունենք հաշվարկային ժամանակաշրջանը, արդեն խոսեցինք, որ յուրաքանչյուր կատալոգը տևում է 21 օր, եւ մենք ունենք բալ միավոր, որը մեր ներքին փոխարժեքն է։ Տեսեք, քանի որ մենք կարող ենք տարբեր երկրներում թիմ ունենալ, օրինակ 42 երկրներում, չէ՞, ասացինք ունենք համագործակցություն, ուստի նրանց առևտրի միավորներով մենք վարձատրվում, որպիսի բոլորը միասին հեշտ հաշվարկվի, նրանց դրամական միավորները փոխանցվում են բալերի, եւ միայն բալերով են հաշվարկվում վերջնական եկամուտները։ Հետագայում, երբ որ արդեն հաշվարկեցին եկամուտը բալերով, բալերը բազմապատկում են տվյալ երկրի փոխարժեքով, ազգային աշուտով, եւ մենք ստանում ենք մեր եկամուտը արդեն դրամով, մեր փոխարժեքով։ Ահա թե ինչի համար են կարևոր այդ բալերը։ Մեր ընկերությունը բացի այս մարքեթինգ պլանով սահմանված եկամուտներից նաև տալիս է ուրեմն բոնուսներ մեր տնօրեններին, այստեղ մի քիչ նկարել լավը չի, բայց հա մեր հաջողության աստիճանն է աղջիկներ, որը սկսվում է ուրեմն սովորական խորհրդ հատույց, այսինքն 100 բալից, եւ այնտեղ բոնուսներ են եվրոներով, օրինակ հիմա ես որ 7 կատալոգ շառնակ տնորենիս իմ աստիճանը պահեմ, ուրեմն կստանամ 1000 եվրո բոնուս, բացի իմ տնորենի եկամուտը, նաեւ կստանամ 1000 եվրո բոնուս ընկերության կողմից։ Այնպես որ ու այդպես շարունակ գնալով, ինչքան ստատուսները բարձանում են, ահա, այստեղ տեսեք, ցույց է տրված որակավորման մեր բոնուսները. ավակ տնօրենը 500 եվրո, արծաթե տնօրենը 2000 եվրո, ոսկյա տնօրենը 3000 եվրո եւ այսպես շարունակ։ Մինչև գլխավոր գործընկեր, որը ստանում է, օպա, 1 միլիոն եվրո միանվակ, սրանք միանվակ բոնուսներ են, չհաշված իհարկե եկամուտները, որոնք ստանում ենք մենք ընկերությունից։ Ընկերությունը ունի նաև մայրության և որդեգրման բոնուս, այսինքն, երբ որ դուք մայրանում եք, հա, ուրեմն մինչև մայրանալը 18 կատալոգների ընթացքում դուք ուրեմն 1500 բալ ձեր, օի, գնանք, 50 բալ անձնական գնումներ եք անում եւ պահում եք ձեր փոխտնօրենի աստիճանը, այսինքն 1500 բալ, դուք կարող եք ուրեմն մասնակցել մայրության բոնուսին, առաջին բալիկի համար տարեկան 221000 դրամ, եւ մյուս բալիկների համար տարեկան 442000, այսինքն սա մի անգամ է, մի տարվա ընթացքում ենք ստանում ամեն ամիս 24400 դրամ ընկերության կողմից բոնուս, ովքեր որ մայրանում են ընկերության հետ համագործակցելու ընթացքում։ Ինչ ենք մենք անում։ Հրավիրում ենք մեր թիմ նոր մարդկանց եւ նրանց էլ սովորեցնում ենք, որ իրենք էլ հրավիրեն նոր մարդկանց։ Սա է մեր աշխատանքը, այսինքն անում ենք խորհրդատվություն։ Զարգացնում ենք մեր ինտերնետ խանութը, ստեղծում ենք ապրանքաշրջանառություն եւ որտեղ գտնել եւ ինչպես զարգացնել։ Այս հարցերն են առաջանում։ Այստեղ չի ջնջելի Նաստավնիկի տվյալներն էին, ուրեմն եկամտաբեր հուսալի բիզնեսի ստեղծում Faberlic-ում, ինչ կասեք մշտական ամսական 300000 դրամ եւ ավել եկամտի մասին։ Ինչի համար է վճարում Faberlic ընկերությունը։ Ապրանքաշրջանառության կազմակերպման համար, ընկերության հնարավորությունների մասին մարդկանց ինֆորմացիա տալու եւ գործընկերների ներգրավման համար։ Եվ եկեք հասկանանք ինչից սկսել, այստեղ իմ նաստավնիկի կոնտակտներն են, Երեխեք ջան, նու ոչ նորեկները, բայց մեր լիդերներ նաև կարող են ծանոթանալ իմ նաստավնիկի հետ, ով ինձ հրավիրել է այս բիզնես։ Նախ ծանոթանում ենք ողջ տեսականուն, հիմա մենք միասին դա կանենք,
ուսումնասիրում ենք հատուկ ակցիաները եւ առաջարկությունները հաճախորդների համար, ցույց ենք տալիս կատալոգ ընկերներին եւ ծանոթներին, ձևակերպում ենք պատվեր Faberlic ընկերության կայքում, վճարում եւ ստանում ենք պատվերը, մասնակցում ենք մեկնարկային ծրագրին եւ անցնում ենք դասընթացներ ընկերության կողմից։ Տեսեք, այստեղ ինչ օգնություն եւ աջակցություն ունեք դուք, աջակցություն եւ օգնություն խորհրդատուի կողմից, Ակադեմիա Faberlic online ուսուցում բիզնեսի բոլոր ուղղությունների վերաբերյալ եւ ընկերության կողմից հզոր մոտիվացիոն ծրագիր, շուտով մենք ուրիշ նոր ուսուցողական ծրագիր ենք ունենալու նաեւ մեր լիդերների համար, մեր փոխտնօրենների համար, դա մեր թիմն է կազմակերպում։ Ունեք ցանկություն, որը կարելի է իրականացնել վստահ հելի գործընկերոջ Faberlic-ի հետ, միացեք մեզ։ Քանի որ սլայդերը վերջացան, աղջիկներ ջան, ես մի փոքր կուզեմ միրոպե էկրանից թեքեմ, անջատեմ, հա, դեմոնստրացիան, մի փոքր ես ավելի մանրամասն կուզեմ խոսել մեր բիզնեսի, ոնց ասեմ, որ դուք լավ պատկերացնեք մեր բիզնեսը։ Ուրեմն շատ պարզ օրինակով մեր նորեկներն էստեղ են, չէ՞ դեռ։ Ահա, Տաթև էստեղ, ահա։ Ես կուզեմ մի փոքր պարզ ավելի ձևով բացատրեմ, ինչ ենք մենք անում։ Մի օրինակի վրա, այտեսակ օրինակ դուք գնում եք ինչ-որ խանութ, չէ՞։ Օրինակ ինչ-որ հագուստի խանութ եք գնում։ Այդ հագուստի խանութի սպասարկումը, հագուստի որակը եւ այլն, ձեզ դուր է գալիս, ճիշտ է։ Ինչ եք անելու դուք։ Առաջինը պատմելու եք դրա մասին, ում եք պատմելու։ Պատմելու եք ձեր ծանոթներին, չէ՞, ձեր ընկերներին, ձեր ընտանիքի անդամներին, ում որ դուք շատ հարազատ եք համարում եւ որ կուզեք իր հետ կիսվել եւ իրենք էլ օգտվեն որակով, հաճելի, չգիտեմ, խանութից, լավ սպասարկումից։ Հիմա, բայց ինչ եք դուք անում, դուք դա անում եք անվճար։ Այսինքն, երբ որ մենք ամբողջ կյանքում ենք նախասեմ զբաղվում ցանցային մարքեթինգի բիզնեսով, որտեղ մենք ամբողջ կյանքում անում ենք դա անվճար։ Ինչ որ մի բան մեզ դուր է գալիս, մենք գնում ենք պատմում ենք մեր, չգիտեմ, ծանոթներին, բարեկամներին, ընկերներին, մենք հարստացնում ենք տվյալ խանութի օրինակ տիրոջ, հա, այսինքն տվյալ խանութի տերը բնականաբար կունենա եկամուտ մեր խորհրդակցության շնորհիվ, բայց մենք ոչինչ չենք ունենա, այսինքն մենք անվճար, այսպես ասած, խորհրդատվություն կտանք մարդկանց, իսկ այստեղ ընկերությունը առաջարկում է խորհրդատվության դիմաց վաստակել նաև գումար։ Այսինքն այն, ինչ որ մենք այսպես թե այնպես անում ենք, դրա դիմաց մենք կարող ենք վաստակել գումար։ Եվ շատ գումար, այստեղ կարելի է ունենալ աճող եկամուտներ, ու պատկերացրեք, որ այդ խանութի տերը, տեսնելով որ դուք շատ հաճախորդներ եք բերում, չէ՞, խորթ եք տալիս ձեր ծանոթներին, ընկերներին, ձեզ ասում եք, որ յուրաքանչյուր բերած օրինակ հաճախորդի կամ, չգիտեմ, օրինակ եթե դու 100,000-ի իմ համար օրինակ ապրանքաշրջանառություն կազմակերպես, ես քեզ կտամ եկամուտի 3% օրինակ, հետո եթե 200,000-ի կազմակերպես, այսինքն այդքան մարդ բերես, մարդ բերես, ովքեր այդքան գնումներ կանեն, ես քեզ կտամ 6% իմ եկամուտի։ Նույնը անում ենք մենք։ Մենք կազմակերպում ենք 21 օր մեկ ապրանքաշրջանառություն մեր խորհրդատվության շնորհիվ, այսինքն այն մարդկանց շնորհիվ, ովքեր մենք հրավիրում ենք, բայց այստեղ եկեք հասկանանք, մեր եկամուտը ստացվում է ոչ թե մարդականակից, այսինքն մեր հրավիրած մարդկանց թվից, այլ մեր կազմակերպած մարդկանց կազմակերպած գնումներից, որտեղ մեր գերխնդիրն է, տեսեք, ընկերությունը մեր միջոցով է կազմակերպում ապրանքի վաճառքը, խանութում չկա մեր ապրանքը։ Եվ ինչքան շատ մենք ապրանքաշրջանառություն կազմակերպենք, այնքան ավելի շատ կվաստակենք։ Սա է մեր բիզնեսի իմաստը, շատ պարզ ու հասկանալի։ Իհարկե մենք ունենք աշխատանքային մեթոդներ, մենք ունենք օնլայն անվճար ուսուցում, ինչը ովքեր որ հետաքրքրված են բիզնեսով, թող միանան։ Ուսուցման շուտ միանալու համար հարկավոր է ընկերության օնլայն խանութում կազմակերպել առաջին ձեր գնումը, որովհետև տեսեք, ամեն օր մեր թիմ գալիս են նոր մարդիկ, եւ ովքեր որ առաջինն են, ոնց ասեմ, ծանոթանում իրենց օնլայն խանութին, կազմակերպում իրենց գնումները, իրենք ավելի շուտ են անցնում այդ փուլը, որովհետև տեսեք, եթե մենք ինքնես չիմանանք գնումներ կատարել մեր օնլայն խանութից, մենք չենք կարող նաև դրա մասին պատմել մեր ծանոթներին, ընկերներին, նաև անծանոթ մարդկանց։ Եվ ովքեր որ
շուտ են այդ փուլը անցնում, նրանք անմիջապես արդեն անցնում են հաջորդ փուլին, այսինքն ուսուցում, ինչպես կարելի է հրավիրել նոր մարդկանց մեր online խանութ. Հիմա ես կուզեմ, քանի որ մեզ նաև նորեկներ են միացել, մի փոքր ծանոթացնեմ նաև մեր online խանութին, որովհետև մենք շատ հրաշք online խանութ ունենք եւ վստահ եմ, ովքեր որ դեռ ծանոթ չեն, մեծ հաճույքով կնայեն. Եվ կսովորեն նաև ինչպես կարելի է իհարկե ասենք շատ մանրամասն չեմ ներկայացնի, որտեղ դա շատ ժամանակատար կլինի։ Բայց մի փոքր ես կուզեմ պատմել, հա, մեր օնլայն խանութի մասին։ Ուրեմն մի ոպա։ Այստեղ ուրեմն այստեղ գիտեք երևի, ուրեմն Google-ում հավաքում ենք www.faberlic.com. Ահա, այստեղ մտնում ենք մեր պաշտոնական կայքը։ Այնտեղ մուտք ենք անում։ Այստեղ տեսեք, քանի որ իմ login parole-ը արդեն պահպանված էր, ես փոխ դարեցի։ Եթե ձերը պահպանված չի, այնտեղ վերևում գրում եք login-ը, տակը parole-ը ու սահրանից գտակ, որ ամեն անգամ չհավաքեք, լավ։ Սա մեր online խանութն է, այստեղ գրված է լինում ձեր անուն ազգանունը, այստեղ գրված է ваш կոնսուլտանտ, այսինքն այն մարդը, ով ձեզ կարող է օգնել ձեր բիզնեսի զարգացման հետ կապված, ում հետ կարող եք դուք գրել ծանոթանալ, այստեղ իր կոնտակտներն են, եւ հավանաբար ձեզ մոտ իմ կոնտակտները կլինեն, չգիտեմ, եւ կարող եք գրել ծանոթանալ ձեր նաստավնիկների հետ։ Ուրեմն ինչ պետք է անի նորեկը, ով նոր մտնում է իր online խանութ։ Առաջին հերթին այստեղ գլոբուսում պետք է փոխի երկիրը, ասենք եթե Հայաստանում եք Արմենիա, եթե Ռուսաստանում եք Ռուսիա, փոխի լեզուն, որը որ իրեն հարմար է, ծրագիր օգտագործելու համար ես օրինակ ռուսերեն եմ օգտագործում։ Հաջորդ քայլը, ուրեմն լրացնի իր անձնագրային տվյալները, այստեղ մտնում ենք ուրեմն լիչնի դաննիե, մտնում ենք լիչնեի դաննիը, մտնում ենք այստեղ դակումենտի, դակումենտի, տալիս ենք դաբավից դակումենտ ինն, այստեղ լրացնում ենք երկիրը, Արմենիա, լրացնում ենք կապչունի, եթե նույնիսկ անձնագիրը ձերը, լրացնում եք այստեղ ձեր անձնագրի սերիան, եւ ներքևում այս բջիջքան նշում եք եւ սահրանից եք տալիս, այսինքն այստեղ կամ լրացնում եք ձեր ուրեմն ID քարտի համարը կամ ձեր անձնագրի սերիան եւ տալիս եք պահպանել, վերջ։ Սա նրա համար է, որպեսզի ձեր online խանութը մեկ օգտատեր ունենա, այսինքն ձեր անուն նոր չկարողանան մի քանի online խանութներ բացել, հասկանում եք երևի, եւ բնականաբար անձնագրի տվյալները պարտադիր են։ Հաջորդը, ինչ որ մենք անում ենք, մենք ընտրում ենք online խանութ, օի կնեք գրասենյակ, ներկա պահին ովքեր Երևանում են, ընտրում են ուրեմն Կիևյան 7, ուրեմն այստեղ նշում եք Armenia, նախ նշում եք .vdch-ի, Armenia, Երևան, Երևան, եւ այստեղ պատմատրեց եւ возможные места, ընտրում ենք Քնարի Խաչատրյան, Կիևյան 7։ Մի ոպա գտնեմ։ Դա Խաչատրյան Դուսինը, վայ։ Ոնց ով Քնարիկը։ Լավ, մի խոսքով։ Նա որ ժամանակ ձեզ այն շատ չտանեմ։ Հեսա, Խաչատրյան, Քնարիկ, վիբրեց ու պրադոլժիչ։ Տեսեք, այստեղ գրված է, որ գործում է անվճար տուն առաքում, առաքման օրերն են չորեքշաբթի եւ շաբաթվաղը, ես իմ պատվերը կստանամ։ Այսպես, սա ձեր արդեն Զամբյուղն է, այսինքն արդեն մտնում ենք մենք Զամբյուղ, ահա, սա է ձեր Զամբյուղը, կարող եք եւ այստեղով նաեւ սեղմել մտնել, եւ այստեղ Զամբյուղում մենք կարող ենք արդեն հավաքել մեր պատվերը, այսինքն գնումներ կատարել, տեսեք ինչպես է դա լինում։ Եթե դուք նախորդ արդեն նայել եք օրինակ կատալոգը, դուք կարող եք կոդերը իմանալ եւ այստեղ գրելով օրինակ կոդը ապրանքի, սեղմել ուղակի ապրանքի կոդի վրա, դաբավից անել Զամբյուղի մեջ։ Սա մի տարբերակ գնումների, ես հիմա արագ ցույց կտամ։ Մյուս տարբերակը գնումներ կատարելու կատալոգն է։
Այսպես եւս կարելի է գնումներ կատար, սա մեր Flash online կատալոգն է։ Ահա։ Սեղմ են կատալոգի վրա աղջիկներ։ Մակը բացի։ Օ, կներեք, ես իմ կոմպյուտերում չեմ քաշել, ես Flash player չի բացում։ Լավ, այնտեղ կա, տեսեք, այստեղ տեղ կա, օրինակ կատալոգը եթե բացել է, ինչ որ edge-ը թերթելուց որ ապրանքը որ հավանում եք, ապրանքի կոդը այստեղ գրում եք։ Օրինակ 01 էլի 12։ Ահա։ Գրում եք եւ դաբավից եք տալիս։ Սա մյուս ձևն է պատվեր անելու եւ մյուս ձևը պրոդուկցիայով ծանոթանալն է ապրանքա տեսականուն, այսինքն տեսեք, այստեղ մենք ունենք բաժիններ, կոսմետիկա, պարֆումերիա, այստեղ նորույթներն են մեր ընկերության, այստեղ ակցիաներն են, այսինքն սեղմելով այս ակցիայի բաժնի վրա մենք կարող ենք տեսնել ընկերության այս կատալոգում 21 օրվա կտրվածքով մեր ակցիաները։ Ու այստեղ բոլոր ապրանքները, որոնք ակցիայով են, վերևում նշված են այս նվերի նշանն է նշված, եւ պահելով նշանի վրա դուք կարող եք ճանաչել տվյալ ակցիան, այսինքն ինչ պայմաններով է այն գործում։ Տեսեք, եթե ապրանքը, ուրեմն, եթե տված է երկու, ցանկացած երկու ապրանք գնելու դեպքում, օրինակ, այսինչ գնով, մենք ուղղակի ընտրում ենք 1 եւ ընտրում ենք 2, այսինքն կարող եք ուրիշ որի վրա որ ակցիայի նշանը կարող եք ընտրել 1 եւ 2։ Այստեղ տալիս է, տեսեք, 3590 դրամ է, բայց եթե մենք 2 հատ ենք գնում, յուրաքանչյուրը գնում ենք 2690 դրամով։ Հիմա տեսնենք ինչպես է դա ստացվում։ Այստեղ սկզբում Զամբյուղում մեր ապրանքը ցույց է տալիս, տեսեք, 3590 դրամով։ Բայց երբ որ երևում է, չէ՞, երեխեք։ Ահա։ Եվ բայց տեսեք, երբ որ մենք продолжить ենք տալիս, շարունակել ենք տալիս, մեր ապրանքի գինը ավտոմատ, տեսեք, դառնում է 2690 դրամ։ Պլյուս, երբ որ մեր պատվերը լինի 9000 դրամ, սա այս 2690 դրամը եւս կզեղչվի 20%։ Այսինքն, տեսեք, 3590 դրամից ծանելիքը դուք գնելու եք մոտ ավարտապես 2200 դրամով։ Եվ այստեղ շարունակել տալով մենք հայտնվում ենք պրոմո ակցիաների բաժնում, որտեղ ներկայացված են մեր գործող կատալոգի ակցիաները։ Այսինքն, այն ամենը, ինչ որ առաջարկում է մեզ ընկերությունը ակցիաների միջոցով։ Այստեղ որ սեղմում ենք ваш բոնուս զապակուպկու, մենք տեսնում ենք բոլոր ակցիաները։ Տեսեք, այստեղ օրինակ твой դրամատիչեսկիվ զգլյատ Օսկար տուշը, որը 4490 դրամի գնում կատարելու դեպքում ընկերությունը առաջարկում է վերցնել 1790 դրամով։ Որպեսզի սա ընտրենք, սեղմում ենք Vibrate Tavari, սեղմում ենք պլյուսի նշանի վրա, մեկ հատ կարող ենք վերցնել եւ տալիս ենք Vibrate։ Ահա, տուշը հիմա ես կընտրեմ ու կտեսնենք իրական գինը տուշի ինչքան է։ Կներեք, երեխեք ջան, այստեղ նաեւ կան պրոբնիկները մեր բոլոր եւ նաեւ տարբեր փաթեթներ եւ պոլիէթիլենային եւ թղթից։ Տեսեք, այստեղ որպեսի ես տուշը հայտնվի մեր պատվերի մեջ, մենք տալիս ենք պրիմինիտ իզմինենիա։ Եվ որ տվեցինք պրիմինիտ իզմինենիա, մեր այս տեսեք տուշը հայտնվեց մեր պատվերի մեջ։ Հիմա եկեք սեղմենք տուշի վրա, որը մենք ակցիա վերցրեցինք 1790 դրամով։ Տեսեք, տուշը արժի 3590 դրամ։ Մենք այն ձեռք ենք բերում 1790 դրամով պլյուս ձեր ձեռքի բնականաբար 20%, ինձ մոտ 26% է, չխառնեք, էլի, որտեղ ես 50 բալի պատվեր եմ անում, դրա համար ինձ մոտ 26% գործում։ Ահա, տեսեք, ստացվեց, որ մենք կատարեցինք մինիմալ չափի գնումներ 9960 դրամի եւ մեր պատվերը ձեռքվեց, նույնը 26%, ձեռք ձեռքի 20%։ Եվ սա էլ ձեր գնումների բալերն են։ Այ մենք խոսեցինք Faberlic Club-ի մասին, չէ՞։ Հիմա այս 9.95 բալը հաջորդ կատալոգի ժամանակ արդեն կկուտակվի ձեզ մոտ Faberlic Club-ում, որով դուք կարողանաք վերցնել
տարբեր ապրանքներ։ Ես օրինակ տեսեք, հիմա լրիվ է սկատալգում օգտագործել եմ, տարբեր բաներ եմ վերցրել եւ մնացել է մի բոնուս։ Տեսեք, այս բումաժնիկի նշանը դա սեղմում է, ու այստեղ չի տալիս մեր բոնուսները։ Ահա, 5 բոնուսով ինչ կարող ենք վերցնել, 10 բոնուսով եւ այսպես շարունակ, աղջիկներ ջան։ Իսկ կապերը վերջնական հաստատելու համար այստեղ հա մոռացա նաև ապրանքատեսականի բաժինը ձեզ ցույց տալ, ինչպես կարող եք այստեղով վերցնել ապրանքներ։ Օրինակ մտնենք պարֆումերիա բաժինը, այս կատալոգում կանացի օծանելիքներից մի հատ շատ լավ օծանելիք կա, ընդից գնով եք էլ։ Տեսեք։ Երեխեք, ու մոտ միկրոֆոնը անջատեք էլի։ Ցանկացած որևէ մի ապրանք մենք կարող ենք ուրեմն, ահա, օրինակ այս լեգենդ օծանելիքը, այս կատալոգում եկել է 5390 դրամով, որը շատ լավ գին է։ Սեղմում ենք ուղակի ապրանքի վրա եւ տալիս ենք դաբավից в корзину։ Եկեք նաեւ ես ձեզ ցույց տամ խոստացած բաժինը, մեր նորույթը, որը գտնվում է Զդարովիե բաժնում։ Տեսեք, այստեղ մենք ունենք առողջության ինչ հսկայական բաժին։ Տեսեք, ինչքան յենթա բաժիններ կան, աղջիկներ։ Այստեղ դամաշնի аптечка, ուրեմն ոտքերի համար հատուկ բուժական միջոցներ, մաշկի համար, զգայուն մաշկի համար եւ ուպրաբլենիե վեսը, այսինքն եթե ուզում ենք նիհարել, այստեղ որ սեղմենք կտեսնեք մեր նորույթը, որը այդ կատալոգում է եկել եւ ես վաղը կստանամ, ես էլ եմ պատվիրել, անպայման պիտի փորձեմ։ Ուրեմն մեր wellness կոկտեյլները, սրանք ինչ սրանք ուրեմն պրոտեինային կոլագենով սպիտակուցներով հարուստ կոկտեյլներ են, որոնք նախատեսված են նիհարելու համար։ Այն օգտագործում են սննդի որպես փոխարինող, այսինքն մենք չենք ուտում, բայց մենք ստանում ենք բոլոր անհրաժեշտ ուրեմն վիտամինները, միկրոէլեմենտները, սպիտակուցները, կոլագենը, որը շատ-շատ անհրաժեշտ է մեր մաշկին, ընդհանրապես մեր օրգանիզմին, որը բջջային մակարդակով հարստացնում է այն թթվածնով։ Մի խոսքով, շատ-շատ անհրաժեշտ է մեր հոդերի համար է շատ լավ կոլագենը, եթե ունեք մեջքի ցավեր, հոդացավեր, նաև սպիտակուցները ձեր մկանների համար շատ օգտակար։ Մի խոսքով, այստեղ նաև կան ապուրներ, որոնք էլի սպիտակուցային ապուրներ են։ Նաև ըստ նախասիրության ես օրինակ վերցրել եմ ամենանուրբ համով, ամենանեյտրալ համովը կարելի ասել, վանիլայինը, որտեղ ես շատ այս համերով բաներ ճիշտ ասած չեմ սիրում, դրա համար ամենա այդ որ հարմար համն եմ ընտրել ինձ համար։ Այստեղ նաև մեր տեսեք, որ ներկայացեցի մեր նիհարելու հաբերն են, սկսում ենք հիդրենից, այսինքն օրգանիզմը ավելորդ հեղուկից ենք ազատում, արագացնում ենք նյութափոխանակությունը, փակում ենք ախորժակը եւ փակում ենք, բլոկ ենք անում ավելորդ ճարպերն ու ածխաջրերը։ Այսպես, սա մեր առողջության բաժինն է, որ շատ-շատ եմ սիրում, կարող եմ ժամերով խոսալ, այնպես որ խորհուրդ եմ տա հիմա, որ խոսամ, կարող այսօր այստեղ մնաք։ Մեր դոն բաժինը, այստեղ ունենք ամեն ինչ տան հետ կապված, տեսեք, բացի տան խնամքը, օրինակ տան մաքրությունը, ունենք այստեղ ունենք լվացքի փոշիներ, տարբեր կոնդիցիոներներ, սրանք նորույթներ են։